Հարդարապետ նկարիչ իհարկե եւ որպես մարդ պարզապես որ 50 տարուց ավել տենիսով է զբաղվում եւ մեր տան կողքն են այդ կորտերը 50 տարից ավել ես տեսնում եմ ինչպես են մարդիկ զբոսնում քայլում եւ վերջապես որպես մարդ որը զբաղվել է 3 տարի քաղշին խորհրդում 18-ից մինչեւ այդ քաղշին խորհրդի վերանալը այն հարցերով որոնք սովորաբար քննարկվում են Ես մի քիչ ուզում եմ հասկանամ իմ կարծիքով առաջի ամենաառաջի հարցը որը մենք պետք է մտածենք այս ունիկալ իմ կարծիքով սա ունիկալ ինչ որ բան է այս սիտուացիա որովհետև տեսեք եթե ինչ որ հարց է առաջանում քաղաքին վերաբերվող մանավանդ տենց կարևոր ճարտարապետական չգիտեմ պատմական ես կարծում եմ հարց պետք է լինեն երկու կողմ ունիկալ ինչու մնա իմ կարծիքով այս սիտուացիայի այդ երկու կողմը չկա այսինքն չկան մարդիկ որոնք ասեն գիտեք պետք չեն մեզ այդ կորտերը մեզ պետք են ասենք չգիտեմ այնտեղ ուրիշ բան ասենք կաֆե կամ ասենք մանգալու չեն այս մանգալու տեղը կա եւ կա ուզում հասկանամ մի հոգի մարդ որը մեր քաղաքապետ Ավինյանն է որոշել է Այսինքն չկա երկրորդ, եթե ինքը ասենք բերի 3 հոգի Երևանցի, օրինակ, որոնք ասեն մեզ պետք չեն այդ կորտերը։ Դու հասկանալի է, չէ՞ որ քանակի մեջ չի հարցը, իհարկե, եթե ինքը 3 հոգի Երևանցի բերի, ես էլ կբերեմ 30 հոգի, որոնք ասեն օրինակ եկեղեցին մեզ պետք չի։ Օրինակ, կգտնվեն հաստատ այնս մարդիկ, որոնք ասեն, գիտեք, շախմատի տունն էլ մեզ պետք չի։ Հա, մի 10 հոգի կգտնի վիճի այնս մարդիկ։ Այսինքն չկա բացարձակապես հանրային պահանջ։ Զրոյից հարց է։ Հիմա ինքը ասում է ինչ որ փիլիսոփայության, չէ, ոնց ասեց, ասենք տրամաբանության մասին, չէ՞։ Դե արդեն գիտեք, ինձ թվում է դա մեզ տանում է շատ խորը ինչ որ փիլիսոփական հարց է։ Ես ինչ եմ մտածում, կամ ինչ որ իդեա ֆիքս է իր մոտ, հա, մեր քաղաքապետի։ Ոնց ասենք, այն Մոյսեին, Մովսեսին գալիս են, երազում ասում են, «Ես 40 տարի պետքա մանացես», կամ ասենք ինչ որ մեկը տենց ասել է, հա, Աստված իրան ասել է, ինքը վերեկացի այդ տարբերակն է ստացվում հաստրեն, որովհետև չկա որևէ խելքին մոտ ասենք պարզաբանում։ Իսկ ո՞մ է մենք պետք է դիմենք կամ չգիտեմ, հասկանանք, ինչ է նշանակում տրամաբանություն։ Իր ասենք եթե իր բակում կամ իր տանը ինչ որ բանի դուր չի գալիս, ասենք պատի գույնը, նա կարող է դա փոխել, ասել անտրամաբանական եմ համարում, բայց այդտեղ տրամաբանությունը ո՞րն է։ Տրամաբանությունը նա է, որ ցանկացած աշխարհի նորմալ երկրում եւ քաղաքում եւ մայրաքաղաքում կորտերը գրավում են առանձնահատուկ տեղ։ Եվ ընդհանրապես հիմա պարոն Հարությանը ասեց ընդհանրապես տրամաբանության այգիի մասին, չէ՞, եկեք մի հատ հասկանանք։ Ինչ պատահական չի, չէ՞, ստեղծվել մեր այս Օղակաձև այգին։ Ինչ ենք մենք ունեցել այդ դրա արդյունքում։ Մենք ունեցել ենք հետևյալը։ Մարդիկ զբոսնում են իրենց ազատ ժամանցներ անցկացնում։ Մեկը սիրում է, ասենք, սկեյթ քշել, մյուսը սիրում է շախմատ խաղալ, մյուսը սիրում է տենիս, մեկը սիրում է գնալ աղոթել, օրինակ, եկեղեցում կամ երաժշտություն լսել։ Այդ բոլոր այդ մարդկանց տարբեր պահանջները, կարծես թե ինչ որ ամփոփ ձևով, շատ ամբողջական ձևով մենք ունենք այդտեղ։ Եվ հանկարծ, չգիտես ինչի, այդ հատվածը, որը բոլորովին վատագույնը չի։ Եվ իդեպ ասեմ, որ շատ կարևոր բան, չի խանգարում կորտերը մարդկանց քայլելուն։ Խնդրեմ, քայլեք, եւ շատ լավ է, որ կորտեր կա։ Մի խոսքով ուզում եմ հասկանամ, ինչ Երևի ոչ ոք չի հասկանում դա ինչ տրամաբանություն է։ Տեղափոխելն է շատ անհետեցություն է, որովհետև իհարկե պետք է ունենալ կարոցեք բոլոր զբոսայգիներում կորտեր, բայց հանել դա նշանակում է, գիտեք, ինձ թվում է ինքը չի գիտակցում պարզապես ինչ քայլի է ուզում դիմել, ինչ բերի տակ է գնում, որովհետև դա ես Երևան քաղաք չգիտեմ, պապիկս է կառուցել ես Երևան քաղաքը, հիշում եմ այդ կինո Մոսկվայի տեղը, երբ որ եկեղեցի էր,
Մոտ տարապես այդ կարգի սա Արարք Աստվաշյանի եթե լինի, դա հանցագործություն է մեզ համար, պարզապես դա մի հոգու որոշելիքը չէ և չի կարող լինել, պետք է լինեն մարդիկ, մասնագետներ, որոնք ասեն ինչ-որ զայպրոցիպ, հա, դրական և ոչ դա, մի խոսքով չկա որևէ լուրջ հիմնավորում այդ ամենին, կարող եմ վերջում, չեմ ուզում, գիտեք, ենթադրություններ անել, որտեվ ես չեմ կարող ասել, ինչ-որ բան, որը չեմ կարող ապացել, բայց եթե բարեգործական ակցիա է, կապված այդ նոր մարդկանց, որոնք ուզում են կարոցապատեն, նախ պարոն Մարությանը ճիշտ ասեց, այդ ես տեսել եմ այդ պրոյեկտը, դա ծիծաղելի է, ուղղակի դա, ես չգիտեմ ինչ է դա, ասենք մի հատ ամֆիթատրոն, որը կառուցում էին աշխարհում 100 տարի առաջ, ասենք Եվրոպայում, որը անիմաստ մի հատ քարիկույտ է լինելու կեղտոտ, մարդիկ գալուս էին, այդտեղ ինչ անեն, նստեն ինչ անեն, երաժշտություն լսեն, թե կամ այդ տարօրինակ պլաստիկ ֆիգուրները, ինչը, ուզում ասեմ, ինչը ինչով ենք մենք փոխարինում, միթե դա չի հասկանում մի մարդ, որը որոշել է քանդել Հայաստանի կարելի ասել, Երևանի կարելի ասել պատմության մի մասը, քաղաքի մի մասը, բարեգործությունը ես ճիշտ ասած միգուցե շուր մոդայից դուրս է եկել իմ բարեգործության մասին պատկերացումները, բայց եթե բարեգործությունը, բարեգործ անողը պետք է չստանա որևէ շահ, որևէ առաջարկ և որևէ ցանկացած գործողություն պետք է ուղղակի անի և մենք մոռանանք այդ մարդու մասին։ Իսկտեղ պարզում է, որ այդ բարեգործը հետագայում պետք է կառուցապատի, պետք է ինչ, չգիտեմ, ես ուղղակի դա երկրորդ հարց եմ համարում, ինչ է տեղը լինելու, եթե ասենք ամենալավ ճարտարապետ աշխարհի գծեր այդ այգին, նոր, նույնպես քննարկվելիք չէ, որովհետև պարզապես մենք ունենք լավ այն, չի լավ վերացնել, ես չեմ կարող հասկանամ, երևի այսքանը։ Շնորհակալություն, պարոն Դոխանյան, որպես բնակավայրերի կանաչապատման մասնագետ և հանրային առողջության մասնագետ, ասեմ, որ միակ բանը, որ այգում իր տեղում է և տրամաբանության մեջ է, դա կորտերն են, որովհետև մարդիկ է տեղ քայլում են և այդ նպատակով այղել Օղակաձև զբոսայգին, Օղակաձև զբոսայգին դա շատ մեծ բանա նաև միջանց կաութափոխության, ինքը ֆունկցիոնալ նշանակություն ունեցող կանաչապատման կտոր է և ինքը չի կարող այդ